Խնդրեմ, պարոն Ավինյան։ Շնորհակալ եմ, պարոն փոխվարչապետ։ Մենք արդեն իսկ Մետրոգի Պրոտրանս ընկերության հետ առաջին փուլը անցել ենք նախագծման և նախնական հաշվարկներով առաջարկվող Աջափնյակի կայարանի շինարարությունը տևելու է ընդամենը 48 ամիս, այսինքն 2 տարվա ժամկետում մենք կայարանը կարողանալու ենք կառուցել։ Ընդհանուր երկարությունը կայարանի լինելու է շուրջ 1.5 կիլոմետր և կայարանի շինարարությունը նաև ենթադրում է մետրո կամուրջ, որը որ ESPA-ի դրությամբ 2 տարբերակով ենք դիտարկում, երկաթբետոն է հենասյուներով և հեծաններով տարբերակը և նոր մոդելով մետաղական ֆերմայով հավաքված կամուրջ։ ESPA-ի դրությամբ դեռևս վերջնական որոշում չունենք, սպասում ենք ֆինանսական գնահատականներին, բայց որ բավականին դիտարժան և գեղեցիկ կամուրջ է լինելու, դրանում վստահ ենք։ Մի քանի փոփոխություն ենք արել 80-ականների նախագծի համեմատ։ Նախկինում կայարանը նախատեսված էր Աբելյան փողոցի անկյունում, որտեղ որ շինարարական աշխատանքներ են արդեն իսկ արվել, այնտեղ շենք է կառուցվել, և մենք որոշակի օրեն 120-140 մետր տեղափոխելով կայարանը դեպի Հալաբյան Աբելյան խաչմերուկ կարողանում ենք մի քանի կարևոր խնդիր լուծել։ Նախ առաջին հերթին շինարարությունը առավել ցածր արժեք է ունենալու այս նախագծով, մոտավորապես 15% չափով։ Շինարարության ժամկետները մոտավորապես 6 ամիս ավելի կրճատվելու են, այսինքն Թումոյի հենց այդ նույն մայթին Հալաբյանի Աբելյանի անկյունում է լինելու, և ընդհանուր առմամբ ավելի արագ և էֆեկտիվ, այսինքն բաց տարածքում է լինելու շինարարությունը, վերևից ենք փորելու, այլ ոչ թե տակը փորելով ենք գնալու, դա շատ-շատ նմանատիպ առավելություններ է մեզ տալիս։ Այս տարվա երկրորդ փուլը ավարտվելուն պես մենք կունենանք արդեն նախագիծ, որը կուղարկենք փորձաքննության, տարվա վերջ կունենանք վերջնական նախագիծը, և կարծում եմ արդեն իսկ ժամանակն է նաև քննարկել հետագա ֆինանսավորման հարցերը, ընդամենը 2 տարվա շինարարության հարցը պարոն Հովանիսյանի հետ կարծում եմ մենք քննարկենք արդեն, որպեսզի իմանանք ֆինանսավորման աղբյուրը, որն է լինելու, և մեր նախնական հաշվարկներով շինարարական աշխատանքների գումարն էլ մի փոքր մեր նախնական հաշվարկեն սկզբնական թվերից ավելի ցածր է լինելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Ավինյան։ Իսկ մենք ընդհանուր մետրոպոլիտենի վերազինման շարժակազմերի հետ կապված, եթե չեմ սխալվում, այդտեղ չէ ինչ-որ ծրագիր ունենք։ Այո, պարոն փոխվարչապետ, մենք ևս 800 միլիոն դրամի նախագիծ ունենք, որը կոմիտեում քննարկվել է, որոշակի տեխնիկական հարցեր կան, կարծում եմ հաջորդ շաբաթ արդեն իսկ այդ օդափոխության համակարգերի և մի քանի այլ շարժակազմի վերաբերող հարցերի վերաբերող նախագիծը կգա կառավարության նիստ, իսկ էականում մետրոյում էական փոփոխություններ են տեղի ունենում, բավականին մեծ ծավալի ներդրումներ ենք անում, և ոչ միայն այս կայարանով ենք ուզում սահմանափակվել, գիտեք նաև քննարկել ենք Փեթակի կայարանի, այս Փեթակի տարածքում գտնվող հատվածում ևս մի կայարան ստեղծելու հարցը, իսկ Աջափնյակի կայարանի կառուցումից հետո ամենայն հավանականությամբ մետրոն այդ նույն գծով շարունակվելու է, և 2 ուղություններ կամ պոտենցիալ, մեկը դեպի Դավթաշենի ուղությունն է, մեկը դեպի արդեն Աջափնյակ վարչական շրջանի խորքն է, և քաղաքապետարանը առաջարկելու է շարունակական մետրոյի զարգացման ծրագիր, որ մենք ամեն տարի ունենանք կայարանների, նոր կայարանների բացման ուղությամբ կատարվող աշխատանքներ, և իրականում սա երևի թե ամենա արդյունավետ ներդրումներից մեկն է ենթակառուցվածքներում մեր։ Մենք Երևանի տրանսպորտային սխեման կհամապատասխանեցնենք այդ խարիսխին, չէ՞։ Մենք արդեն իսկ դա անում ենք, պարոն փոխվարչապետ, և մեր տրանսպորտային միասնական համակարգը հաշվի առնելու մետրոյի կայարանները, մոտավորապես միայն, օրինակ բերեմ, միայն Աջափնյակի կայարանի
շահագործմամբ, մետրոյում մեր կանխատեսմամբ ուղևորափոխադրումների քանակը 22%-ով աճելու է։ Այսինքն ինքը էական բեռ իր վրա վերցնում է մետրոն և էականորեն թեթևացնում է ծառաբեռնվածությունները փողոցների, և երբ որ մենք նաև համադրում ենք մեր ավտոբուսային գծերի հետ, մենք ապագայում նաև նախատեսում ենք միգուցե նաև այս տարի առանձնացված ավտոբուսային փողոցներում գծեր ունենալ, այս ամեն ինչը մեկ ընդհանուր համակարգ է լինելու, և տոմսային համակարգն է մեկ ընդհանուր համակարգ լինելու, և այս ամբողջ ուղևորափոխադրումների համակարգը, այսինքն մենք համադրում ենք ավտոբուսների գծերը մետրոյի գծերի հետ։ Շատ շնորհակալություն, պարոն Ավինյան, հարգելի գործընկերներ, խնդրեմ, եթե կան կարծիքներ կամ ավելացումներ, չկան, առաջարկում եմ քվեարկել, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունվեց, շնորհակալություն։